Aracină mătan banakitan kere. Դրանց հաջորդում էին օմոնի մեքենաները. Օմոնը և զորքը շրջապատում են այն տունը, որ գտնվում էին գյուղի պաշտպանները. Այս անելաների դրության մեջ բոլորի ճակատագիրը նույնն էր։ Պետոն, մետոն։ Անտարում կապեվ է տել կարեց դնեին խպեին։ Չէ, վապե, վանիք չէ, մետ տղեն ով է ստեղ։ Միրով ու գնացում։ Գնացել այդ։ Ոզդուխ, ոզդուխ։ Ստրելակ կրակող, ստրելակ կրակող, ուր ես։ Պատրաստեք, դարայ, մենք մենք։ Մեր հրամանատար Ջիվանի տաղանդի շնորհիվ տանկերի և զրահամեքենաների ուղակից հաջողվեց դուրս պրծնել, աստված մեզ հետ էր։ Տրեք, Պետր Տրեքը, Կրուգավոյ Աբարոնը։